Դատարանի մոտ եք այս ժամին, ձեր փոքրիկի հետ միասին։ Ես այ ուզում եմ հիմա այս պահին այսպես նկարել, որ բոլորը տեսնեն, որ փոքրիկը եկել է ի աջակցություն Սամվել Կարապետյանի։ Ինչ կասեք, ծնողներն եք։ Այո։ Որոշել եք գալ։ Այո։ Սիրելի ընկերներ, Հանուն արդարության, հայրենիքի ապագայի։ Բարձր։ Հանուն մեր երեխաների։ Մեր ձայնը բարձրացնենք, որ նիստերի դահլիճում լսելի լինենք։ Սամվել! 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 Ինչ հույս ունեք դատարանից, ինչ եք ակնկալում։ Այս պահին մեծ քանակով ժողովուրդ է կանգնած դատարանի դիմաց եւ սպասում են որոշմանը։ Դուք ինչ հույս ունեք։ Դե հույսը վերջինն է մահանում, մենք հույս ունենք, որ ի վերջո Հայաստանում կլինի արդարություն։ Իսկ ինչ կարծիքի եք վարվող քաղաքականությունը, որ դա բանտերը մեր լցված են քաղբանտարկյալներով։ Իրավունքների ոտնահարում, իրավունքի նաև ոտնահարում։ Ինչ ասենք, մեր երկիրը պետք է լինի իրավական։ Բայց ինչու եք որոշել այս ուշ ժամին, բավական ուշ ժամ է հիմա, փոքրիկի հետ գալ, դա ինչ որ խորհուրդ ունի իր մեջ, հա։ Որտեղ ես, այնտեղ էլ իմ փոքրիկը։ Ի վերջո պայքարում ենք մեր երեխաների ապագայի համար, չէ՞։ Այո։ Ինչ կասեք դուք որպես մայր։ Լավ կլինի։ Հուսանք, որ կհաղթենք։ Կհաղթենք, այո, արդարությունը կհաղթի։ Շնորհակալ եմ ձեզանից։ Հաջողություն։